Teachers Institute. Parecis, հարգելի բարեկամներ. Մեր այսօրվա գլոր սեղանի հյուրերն են USC համալսարանի քաղաքական գիտության սպաժամունքի վարիչ դոկտոր Հրայր Տեկմեջյան եւ ասպարեզի նախկին խմպակիր ընկեր Քրիստափոր Փակրադունի. Առաջին հարցումը գուզեմ ուղղել բարոն Քրիստափոր Փակրադունիին. Հայաստանի խորհրդարանը ուրեմն հրավարակեց անկախության հռչակագիրը, ենթադրելով, որ մեր դիտողները դեղյակ են անոր փոխանցագության. Հարցում. Ինչպես պետք է հասկանալ հրճակագիրը, ինչպես այլ խոսքով ինչ պետք է ասել անոր մասին եւ ամենագարեւորը ցեր գարձիկով ինչ հասկանալ անհասկանալի կամ երկտիմի հասկացողություններ կարելի է գտնել անոր մեջ։ Իհարկե հրճակագիրը պատմական որոշումի մարդին պատմական գարեւոր փաստաթուղթ մոբիլիելա հայ յանքին մեջ եւ առաջին ընթերցում իհարկե կոնե արնվազն իմ մեջս ոգևորության երազիմ հասնելու իրագանատ երազիմ իրագանացման երևույթն է, բայց երբ կգարտակ գրգին անգամ քիչ ավելի բաղարուն ջամ հսկացական բաժինը մեկ կոմցկելով գտեսնակ, որ որոշ հստակացման գարոտ գեդեր կան այս հրճակագրի մեջ, օրինակի համար գարելի չէ հասկանալ, կարելի չէ ասել, թե արդյոք այս հրճակագիրը անչադման եւ անկախություն գսենք ի վերջո վերջին քայլը անկախության միջիլա անչադումը, արդյոք անչադման մասին որևէ հստակ գեցված կա այս հրճակագիրի մեջ, ադիգա կոնե ինձ համար բարձ չէ։ Երկրորդ, գտեսնանք նաեւ, որ կարծեք թե հրճակագիրը քրված է Սագարգության իբրև հիմ ծառայելու համար, որ աբակային սագարգության, երբ որ մտնեն խորհրդային իշխանություններուն հետ, կարողանան այդ սագարգություններու հիման վրա ստեղծել անգախ Հայաստանը։ Հստակ չէ նաև այս հետևյալ գետերը։ Նսվի գուզեմ գարտալ ասիկա, քանի որ կարևոր է, գսվի, որ այս հրճակագիրը անգախ պետականության հաստատման գործընթացի սկիզբն է։ Ասիկա կարելի հասկանալ երկու ձևով. Նախ, արդեն իսկ խորհրդային օրենքը անչադման իր օրինակից ունի, որ այնպիսի օրինակից ունի, որ շատ դժվար է անչադվել իրապես, արդյոք այդ գործընթացի մասին գսե հրճակագիրը։ Եվ սակայն մյուս կողմը, եթե այդպես ընդունենք, մյուս կողմը սակայն հրճակագիրի մեջ կան այնպիսի գեդեր, որոնք ուղղակի կհագասեն խորհրդային օրենքին, ինչպես առանցին սահմանակություն կամ օրենքներ, որ չընդունի խորհրդային ընդհանուր օրենքները եւ այլն։ Ուրեմն ուրիշ կետը անկախ բանակի ստեղծում, ուրեմն թեր ինձի համար կոնե հստակ չէ, թե այս հրճակագիրը իսկապես մեր անկախության հայդարարակիրն է, թե ոչ պատմական հանքրվան մն է, որ դանցնինք, և այդ հանքրվանն է, որ դեսակմը բիդի շարունակրի և գրնա թերևս երկար ժամանակ առնել, ինչպես որ ուրիշ բալթյան երկիրներու բարակային գտեսնենք, գրնա երկար ժամանակ առնել, մինչև որ հունի մեջ մտնե այս հրճակագրին գործածությունը։ Դոկտոր Ժայր, հատկանշական է, որ մինչև հիմա Մոսկվան ոչ մեկ հագաստեսություն ցույց չի տվավ այս հրճակագրին, որ հայտարարեց Հայաստանի խորհրդարանը։ Ուրեմն, եթե հարցը պիտի դիտենք շրջանային և միջազգային քաղաքական մակարդակներու վրա, այս անկախության հրճակագիրը ձեր գարձիկով ինչ ծանրություն և կամ գշիր կգտնա ներկայացնել։ Այո, Գորբաչովի համար ավելորդ ընդդաղություն է այս, մի ավելորդ ընդդաղություն, բայց ընդդաղությունները անոր այնքան շատ են և փերը այդքան շատ է, որ ցևով երկրորդական փեր է։ Դնդեսական հարցեր Սովետ Միության այնքան հսկա ծանրությամբ կգշրեն իր ուսերուն, որ այս Հայաստանի հարցը կամ Ադրբեջանի հարցը, ասոնք երկրորդական հարցերը դառնան իր համար։
նույնիսկ եթե նկատած ես բարսի ծոցի բայարազմի վարակային, ինքը կրետ է ձևով երրորդական թիրքի վրա է, և կարծես թե շատ հոգ չտե ինչ պիտի վադայոն։ Եվ անան գալբետ կելը, իր ներքին հարցերը շատ ավելի կարևոր են։ Կալով կարևորության այս հրճագման Հայաստանի անգաղթյուն անշուշտ ամեն հայու երազ եղած է, բայց կակետի ագնոցը դիտելով վստա չեմ թե այս էր ժամանակ այս անգաղթյուն հրճագելու։ Ես պիտի սպասեի օրնագյանար, անշուշտ չենք գիտեր թե դեղույն տվյալները ինչ են, բայց ես պիտի նախընտրեի սպասել, որ կոնե իստամ հանրապետություններ մասնավորապես Ադրբեջանը նախ իրազատություն հրճագի, և մենք անգևերջ հրճագեինք, քանի որ այդ ձևով մեր թշնամիներու թիվը Սովետ Միութենին ես մասնավորապես ռուս հանրապետություններ սավանապար նվազեին, մեր թշնամիները այդ կան շատ են Սովետական Միութենին ես և թուրս, որի պրև ստրատեժի պետք է անոնց թիվը նվազեցնել, ոչ թե ավելցնել։ Անգե անդին ուրեմն ամերիկյան մամուլի մեջ ստեցավ, որ Լիտվանիայի և Էստոնիայի բալտիկ հանրապետություններու մոդելինգ է դերինք մենք, բայց ինչպես պարոն Փակրազունի ասավ, ես կարծեմ, որ այս հրճագակիրը շատ ավելի ուրեմն սակարգական հրճագակիր է, և լավ է, որ անանգ է, քանի որ անոնց ուրեմն շարավիրեն մեջ չենք կալենք, եթե նկատի արիք, երբ պատահեցավ այդ բոլորը 6-7 ամիս առաջ, եվրոպական բերություններ և ամերիկան այդ կանալ Լիտվանյան ուրեմն հետամետ չէին, չկաչարեցին այդ կան։ Այսօր Գորբաչով և Սովետ Միութենի ամբողջականությունը դարբեր-դարբեր շրջանակներու կողմ է, մասնավոր եվրոպական շրջանակներու կողմ է, անոնք չեն ուզեր, որ Սովետ Միութենը մեկ օրը միս կողմը գազման լուծի, քանի որ գրնահսկա խնդիրներ ելալ և արյուն թափվիլ, և Եվրոպան և Ամերիկան հիմա միշտ սավերջին երկու տարիներս կոնե Գորբաչովի թիգուն կանգնած է։ Ուրեմն եթե մենք որևէ մեկում պիտի հետևինք, շատ ավելի լավ է, որ Ուկրաինայի կամ Բելոռուսիայի մոդելին հետևինք և աստիճանաբար անգաղթյուն հրճագենք։ Լավ, պարոն Փակրազունի, ես երկրորդ հարցում, որ կուզեմ ձեզ հարցնել, գվերապերի հատկանշական մեկ այլ երևույթի, որ ասպես ասած ասենք հրճակագրի մաս կազմելի թիվ 12 հոդվածն է, այդ հոդվածը որ գվերապերի հայկական ցեղասպանության, ասենք որ երկու օր երկն էր, որ այս հոդվածը վավերացվեցավ, և ասվեցավ թե մաս պիտի կազմե հրճակված հայտարարքի ցանկապանին ամբողջականության, ձեր կարծիքով ինչպես կմեկնաբանեք այս հոդվածը։ Այս հոդվածը իրապես ինձի անձնապես հուսախապրա։ Նախ հոդվածին ընդունման ձևը այն է, որ եթե չեմ սխալ, իր թիվերը որպեսի ճիշտ ասեմ, ըստ ասպարեզի դեղեցություններուն երկար վիճապանությունները ետք 131 թեր, 27 թեմ և 31 ծերմբահ կվեներով է, որ այս հոտվածը, 12-որդ հոտվածը ընդունված է։ Հիմա չեմ գիտեր, թե մյուս բարականերուն, մյուս ամեն մեկ հոտվածի բարակային ինչ ձևով ընդունված է, բայց այս երևույթը ինքն ինձ գուտա, թե որոշ դադանում գոյություն ունի քերակույն խորհրդի մեջ, կսենք, կամ մեր խորհրդարանի մեջ, Հայաստանի խորհրդարանի մեջ, դադանում գոյություն ունի Թուրքիա հանդեպ դիրքորոշման տեսակետին։ Եվ թերևս եթե, քանի որ գարձեմ հրճագակրին հայերեն բաժնի մեջ գոյություն չուներ, ադիգա չգարտացվեցավ այս պրոգրամի ընթացքին, կարելի է գարտալ ադիգա այդ կետը, ուր գսվի, որ Հայաստանի Հանրապետությունը սադար է գանկնում 1915 թվականի Օսմանյան Թուրքիայում և Արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին։ Հետաքրական է, որ նույնիսկ որո այնպիսի փափկանկատություն մը գա գարձեք Թուրքիա հանդեպ, որ չսվիր
Թուրքիո գողմե, հոգչետ է սեն Օսմանյան Թուրքիո գողմե, չսվի Օսմանյան Թուրքիո գողմե կորձատրված ցեղասպանություն, այլ գստի Օսմանյան Թուրքիայի մեջ կորձատրված ցեղասպանություն, ով է կորձատրողը, ադիգա պայմերը չսե։ Այս կետը մասնավորապար հուսախապություն կբաճարե անցնավեսինձի և գենտատեմ, որ շատ շատերում, որոնք նաև Հայաստանի անգախության հաջորդ կայլերում մեջ կտեսնել նաև անգախությունն անդին նաև Միացյալ Հայաստանի կաղապարը, որ նաև իհարկե Տաշնակցության կաղապարն է, Միացյալ և անգախ Հայաստանի կաղապարը։ Շարունակելու համար ատնույն միտքը վերջին հարցում, որ գուզեմ դոկտոր Ռայրին հարցնել, հետևյալն է. Հատկանշական է, որ հրճակագրի մեջ ոչ մեկտեղ հիշված է, օրինակի համար, Թուրքիո մեջ գտնվող հայաբատկան հողերու բարական, և թե հայությունը բահանչադեր է կամ բահանչադեր չի ադիմաստով, մանավանդ որ Հայաստանի Հանրապետությունը հայերու անունով խոսողը բիդլլա, ասարցին գզով, հիմա նկատմյունը որ ասի բարական, ինչպես կպացադրեք կացությունը, ինչու համար ասպես է ված է օրինակի համար, եթե բիտ վերլուզ է կարծ։ Քաղաքակետի արգնացով, եթե բիտ իդենք, եթե ես պիտի այս դոկյումենտը կրածլայի, այդ փոխանցիներ դուրս պիտի անեի, ինչ խոսքով այդ մասին չպիտի խոսեի երբեք, ավի աբակայի հաշիվ է, հիմագույնը ամենակարևոր հարցը ազատության կաղապարն է, անգի ամտին շատ ավելի կարևոր հարց, կան թե այս սրճագում այս դոկյումենտը ներքին ուժերու միասնականությունն է, կոալիշն ծևով Միացյալ Հանրապետություն գազմելով ներքին ջագադը, ուրեմն խաղաղություն պերել, ներքին խաղաղություն, այդ է ամենա, ներքին խաղաղությունը ասկերու բետագանության առաջին նախապայմանն է, հայդարարությունը չէ, հայդարարությունը սեմբոլիկ նշանակություն ունի, մենք պետք է շատ ու շատ ճիշտ լինենք, որ նախապայմանները բետագանության ստեղծենք նախ, թյուրին է այս բաները կրել, և ուրեմն արդակին քաղաքականության ագնոցով, եթե վիիտի դենք, ես պարզապես ընդհանուր դոկյումենտ միրի մեջտեղ պերեի, և այս հողերու հարցերը այդ դոկյումենտի մեջ տնելու հրամայական բաճար չիգար, բայց հայտնի է, որ ինչպես պարոն Պակրատունին ասաց, անգամ որ այդ խնդիր մեջտեղ եկած է արդեն, չեն գրծած ետ կաշել կամ լրացնել այդ զորավոր պապակը, և ուրեմն այդ էլաստիկ ծևով ներկայացած են հարցը, շատ ավելի լավ գլար, եթե չխոսեին այդ մասին, և աբակային սկերին այդ շատ կարևոր հարցը, և մենք պատրաստ ենք ներքին ջագադի վրա և արդակին ջագադի վրա Թուրքիո հետ, ուրեմն պանակցել։ Այլ խոսքով գրգարձեիք, որ տակտիկային հարցուն է, որ ադիմաստովը պետք է մոտեցվեր հարցին։ Միշտ։ Սկսպունքային օրենքովությունի, բայց տակտիկային օրեն պետք է գտնել հարմար ժամանակը։ Անշուշտ։ Ես շատ շնորհակալ եմ ձեզի, որ այսօր եկաք և միացաք մեզի մեր Կլոր Սեղանին համար։ Հույսով ենք, որ կալ շաբաթ ուրիշ հյուրերով մենք պիտի ունենանք մեր այլ Կլոր Սեղանը, նաև դարբերնիտով։ Ցտեսություն։